Benim. Ուրեմն ասեք թող հանձնախումբը գա, գնացեք նստեք, հետները խոսեք, Հայաստանի Հանրապետության սահմանը դու որոշի։ Էլ մի մտեք այս հարցերի մեջ։ Բայց ճիշտ եմ ասում, դու ես որոշելու կյանքս դե։ Այո, մեկն էլ ինքը։ Մենք դի բոլորս պետք է որոշենք։ Եղավ ուրեմն։ Ինչ բան ասում, լսեք, Ապոլինյան գործընթացը։ Ամբողջ գործընթացը ծայրից ծայր, անօրինական գործընթացը։ Սա տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության օրենքներին և միջազգային սկզբունքներին հակառակ։ Տատին ենքանով կապ ունի, որ տատին պետք չի մոլորեցնեն և տատին էլ պատասխանատվության տակ մտնի։ Իմացար ինչով կապ ունի։ Ու ոչ մեկ թող չփորձի տատին ինձնից պաշտպանել։ Հանգիստ մնացեք, ինչ որ ասում եմ։ Այս գործընթացը ինքը ապօրինի գործընթացը, դրա համար էլ խառնված ենք իրար։ Դրա համար էլ 2 օրը 1 խաբեություն է լինում, 4 օրը 1 խաբեություն է լինում։ Ասում են այսպես պետք է լինի, 2 օր հետո տեսնում եք լրիվ ուրիշ բան է եղել։ Ու դուք մինչև հիմա հարց եք քննարկում։ Ասեք, քանի անգամ պետք է խաբվեք։ 2021 թվականին ձեզ ասել են, որ այս գյուղի գծերը բաժանվելու են, ասվել է։ Դուք քանի անգամ եք ուզում ինքներդ ձեզ խաբել ժողովուրդ։ Քանի անգամ, ասեք, մի 50 անգամ ասեք ուզում եք խաբենք։ Դրա մասին չի խոսքը։ 21-ին ասել են, 24-ին էլ լրիվ հակառակը։ Սրբազան ջան, վերջը ո՞նց անենք, որ մենք էլ վերջը հարցը, քու հարցը չի մենակ։ Դեղ ուզում պատմության մեջ նորից կրկնվենք։ Վերջ։ Նույն պատմությունը նորից կրկնվենք։ Ուրեմն խաղաղ, ուրեմն խաղաղ։ Մեր մեր ազգը։ Խաղաղ, խաղաղ, ես էլ դրա համար ասում եմ խաղաղ։ Կամո, պարոն գյուղապետ, խոսեցի՞ ոստիկանին։ Տղաները ժողովուրդը համաձայն են այդ պայմանին։ Ես հիմա ես հա։ Ես պայմանին ինչ որ ասել եմ։